Ահա թե ինչու շատ մարդիկ չեն նշում իրենց 40-ամյակը։ Կան մի քանի պատճառներ, որոնք իմանալուց հետո դուք եւս հավանաբար չեք նշի։ Էզոթերիկներն ասում են, որ 40 տարեկան մարդիկ չպետք է նշեն իրենց տարեդարձը, այլապես նրանց հետ վատ բան կկատարվի։ Ահա թե ինչն է պատճառը, որ շատ մարդիկ չեն նշում իրենց 40-ամյակը։ Մարդիկ հիմնականում չեն նշում իրենց ծննդյան օրը 40 տարեկանում, քանի որ լսել են իրենց ծնողներից, որ հարկավոր չէ այն նշել։ Նրանցից քչերը կարող են բացատրել, որտեղից է առաջ եկել հենց 40 թիվը։ Շատերն իհարկե այս ամենը համարում են սնահավատություն, եւ 40 տարին լրանալուն պես նշում են ծննդյան տարեդարձը, ուշադրություն չդարձնելով հին ժամանակներից եկած նմանատիպ պատմություններին։ Իսկ կան մարդիկ, ովքեր մինչև օրս պահպանում են այսպես կոչված ավանդույթները եւ շարունակում անել այնպես, ինչպես ճակերտավոր կարգն են համարում։ Ինչու պետք չէ նշել 40-ամյակը եկեղեցու եւ էզոթերիկայի տեսանկյունից։ Մասնագետներն ասում են, որ հենց կյանքի այդ օրն է մարդը զգում էներգիայի ուժեղ անկում։ Եթե ծննդյան տոնին հրավիրվածների մեջ կան վատը ցանկացող մարդիկ, ապա այն կարող է արցունքներով ավարտվել ծննդյան հերոսի համար։ Վատ նպատակներով մարդը կարող է առանց խոչընդոտների վնասել ծննդյան օրը նշող մարդու էներգետիկային։ Հենց 40 թիվը միշտ եղել է պատված կախարդական ընկալումներով, եւ դրա համար կա մի քանի պատճառ։ Օրինակ, մահից հետո հոգին դեռ մնում է 40 օր եւ կարող է հայտնվել բարեկամների եւ հարազատների պատկերացումներում։ Աստվածաշնչում նշվում է, թե ինչպես էին հրեաները 40 տարի թափառել անապատում եւ փնտրել խոստացված երկիրը։ Մեծ բիբլիական ջուր հեղեղը տևել է հենց 40 օր եւ գիշեր։ Հիսուս Քրիստոսը գտնվել է անապատում եւ պայքարել է սատանայական ոգիների դեմ 40 գիշեր եւ 40 օր։ Հին Հունաստանում 40 տարեկան հասակը ցանկացած մարդու համար համարվում է օր, երբ նրա կյանքի էներգիան սկսում է գնալ դեպի ոչ։ Հետաքրքիր է, որ Հին Հունաստանում բնակիչների կյանքի միջին տևողությունը եղել է հենց 40-ից 50 տարեկանը։ Ահա եւ ստացվում է, որ 40 տարեկանն ունի յուրահատուկ դեր կյանքում։ Եվ միգուցե այն իսկապես անհրաժեշտ չէ նշել։ Սակայն վերջի վերջո կարելի է նշել արդյոք այդ օրը։ Այս հարցի պատասխանը կախված է միայն այն բանից, թե դուք որքանով եք սնահավատ։ Եթե դուք համոզված եք, որ այդ թիվն ունի ձեզ համար մեծ նշանակություն, ապա ռիսկի մի դիմեք։ Իսկ եթե համոզված չեք, որ այս բոլոր սարսափելի պատմությունները ինչ-որ կերպ վերաբերում են ձեզ, ապա փորձեք մի փոքր խորամանկության դիմել։ 40 տարեկանը կարելի է նշել հետևյալ կերպ։ Ծննդյան օրը կանչեք միայն ամենամոտիկ մարդկանց եւ նրանց, ովքեր հաստատ ձեզ համար վատը չեն ցանկանում։ Կազմակերպեք ձեր տարեդարձը ծննդյան օրից 1-2 օր հետո։ Ընտրությունը ձերն է եւ դուք պետք է որոշեք նշել այդ օրը, թե ոչ։